Ագրարային համալսարանի բակում գործատուները սեղան են բացել ուսանողներին ներկայացնելու թափուր հաստիքները։ Երիտասարդ մասնագետների համար սա լավ հնարավորություն է ճանաչելու ագրոպարենային ոլորտի գործատուներին ու նրանց արտադրական ուղղությունները։ Խթանում ենք մասնագիտական կրթությունը գյուղատնտեսության ոլորտում եւ ներկայացնում ենք դուալ կրթությունը։ Սա նաև հնարավորություն է տալիս գործատուներին համագործակցել ուսումնական հաստատությունների հետ, ընդունել դուալով աշկերտների, այսինքն իրենք են ներգրաված լինեն հենց որակյալ մասնագետների պատրաստմանը։ Հաշվի առնելով, որ գյուղատնտեսությունը Հայաստանի համար ռազմավարական ոլորտ է, պետությունն ակտիվ քայլեր է ձեռնարկում ագրարային կրթության գրավչությունը բարձրացնելու համար։ Սակայն ըստ փոխնախարարի, առանց մասնավոր ընկերությունների հետ ակտիվ գործակցության դժվար կլինի հասնել իրական փոփոխության, քանի որ մասնագիտական կրթությունը պետք է համապատասխանի աշխատաշուկայի պահանջներին։ Ուրախ եմ, որ բազմաթիվ գործատուներ, մասնավոր կազմակերպություններ իրենք իսկ գիտակցում են իրենց դերը, թե որքան մեծ նշանակություն կարող է ունենալ իրենց ներգրավվածությունը կրթության մեջ, որպեսզի նաև իրենք շահեկան դիրքերում հայտնվեն հետագայում իրենց համար մասնագետներ ապահովելու տեսակետից։ Տոնավաճառին տարբեր ֆակուլտետների ուսանողներ ներկայացնում են իրենց նախասիրությունները, իսկ գյուղատնտեսական, սննդի արդյունաբերության և տեխնոլոգիական ոլորտների բիզնեսները իրենց մոտ փորձաշրջան անցնելու հնարավորությունները։ Նախորդ տարիների փորձից մենք մի քանի գործատուներ արդեն ձեռք ենք բերել, բայց նա ավելի փոքր էր։ Հիմա ի շնորհիվ Մավետա ծրագրի և մեր համալսարանի գործատուների բավականին ընդլայնվել է ու կարծում եմ լուրջ ձեռքբերումներ կունենանք գործատուների և կրթական մեր հետ համագործակցելու նպատակով։ Շատ ուսանողների համար սա առաջին լուրջ շփումն է գործատուների հետ։ Եսթերը քոլեջում կաթ կաթնամթերքի տեխնոլոգիա է սովորում, որոշել է ավարտելուն պես գործի կանցնի ոլորտում։ Սիրում եմ իմ մասնագիտությունը, հիմա երրորդ կուրսում եմ սովորում, երբ որ ավարտեմ, մեծ հաճույքով կաշխատեմ այս ոլորտում։ Աշխատատեղ եմ գալիս, որ աշխատեմ, սովորելու հետ զուգահեռ։ Հետաքրքիր է։ Առաջարկներ կան։ Հա, ուղղակի ես գյուղից եմ, Արագածավանից եմ, ինձ մի քիչ ավելի հարմար գրաֆիկ ա պետք։ Գործատուների խոսքով տոնավաճառին մասնակից ուսանողներն անկեղծ հետաքրքրված են մասնագիտական հեռանկարով։ Ուսանողները շատ-շատ են հետաքրքրվում ու առաջարկներ ստացել են արդեն մեզնից մի քանի ուսանողներ, որպեսզի պրակտիկան անցկացնեն մեր ընկերությունում, հետագայում ինչու ոչ նաև աշխատանքի անցնելու նպատակով։ Ռազմավարական զարգացման գործակալությունը տոնավաճառը կազմակերպել է միջազգային ու տեղական կազմակերպությունների կողմից ֆինանսավորվող Մավետա ծրագրով։ Ծաղկանուշ Միրզոյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։